Ես գտնում եմ, որ եթե Հայաստանի Հանրապետության իրավապահական կորպուսը, ասենք, հետներ նրա անհրաժեշտությունը, ինքը իր բոլոր համայնքներին կհանձնարար էր, որ միսի այդպիսի գործընթաց դնա, սակայն նաև համոզված եմ, որ այսօր մեր իրավապահները ռուս իրավապահների հետ շատ հստակ համագործակցում են, քննիչական բաղադրել է ստեղծված, և գիտեք, մեզ մնում է այստեղ միայն ցավակից լինել զոհվածների հարազատների, հարգել նրա հիշատակը և դատախազնել ողջերագործությունը, իսկ մնացած իրավապահական խնդիրները բերեք թողնենք իրավապահներին, իրենք շատ ավելի հստակ և շատ ավելի օրենքի ուժով նաև նորից են կրկնում, ավելի քան համոզված են, որ ուրեմն օրենքի ամենախիստ ձևով դատապարտվելու է ողջերագործը։ Որպեսի գործի փոստատի մարդ հայահանգի ապահովեց հավաքվում։ Ցավի, երկրորդը առաջարկել է որ մենք հայաստանը սակարկանի տեսակ որպես բնակիչ եւ որպես վանաձոր քաղաքի բնակիչների կողմից առնված պահանջ որը հակայական առաքելությունն է դեմոկրատական կառավարման բանն է։ Չէ, բայց լավ, դա ի՞նչ կա։ Եթե հանրային ճակատ ծառայության պետը իր գոլեգային հրավիրում է Հայաստան, Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազը, ուրեմն դիմում է Ռուսաստանի Դաշնության դատախազի, և բոլոր ազգերն աշխատում են այս խնդրի օրինական լուծման և դատապարտել օրենքի հստակույն ձևով, մենք հիմա ու է ձեր գրում, որ ինչ, ասում ինչ հիմա, ուղեց է գրում, որով այդ իրավական գործընթացի վրա շատ մեծ ազդեցություն ցավող քաղաքական գործոններ։ Հանրային պահանջարկի նպատակ ունի նման գործները, որ ոչ թե կետրոնիստ վերադերման կամ առաջարկի իման վրա է հանրային պահանջարկը, որ անպայման հանրապետությունը կամ հանրապետության մեջ վերադերող փոխանցումը։ Այդ դա հանրային պահանջարկը։ Եվ ինչքան շատ դերական ինքնակառավարման բանից բանաձևը հանրապետության երրորդ քաղաքը։ Եվ երրորդ քաղաքը նման քաղաքը շատ ծուցերից։ Որը զարգանալա Հայաստանի քաղաքացիների դերակատարման չի կարող անտարբեր մնալ։ Առանց այդ անտարբերությունը որը անտարբեր չի։ Կարող արձանագրել ուղեցի միջոցով իրապես հավականու կամ տեղական ինտերնետային մարմինի դասությունը ստացելով համայնքի ավարտանի ուղեցով իրանքունի եւ դա իրավասությունը դիմելու կենտրոնական մարմինների նախկացի նրա շահսուտացումը։ Դատախազն ու է հրապարակա, արդին իսկ ընդունել է պարլամենտ ու լսումների միջազգանքը, որ նա պետք է հանձնվեր հիմա այդ դատախազը կամ Հայաստանի Հանրապետության այսօրվա իշխանությունը ունենալով որոշակի խնդիրներ Ռուսաստանի Դաշնության հետ քաղաքական հարաբերությունը հանրային պահանջարկի արկայության դեպքում իր դիտերը շատ ավելի ուժեղանում է այդ պահանջարկը հասցնելով եւ Պետրակովին Հայաստանի Հանրապետության իրավապահմանի ենթակայությանը հանձնելու տեսակետից։ Եթե չկա այդ աղմուկը, չկա այդ պահանջը, Ռուսաստանի Դաշնության քաղաքական գործիքը քաղաքական գործունեության որ որոշիչը։ Ինքնասով ձեր հանրությունը չի ուզում, ի՞նչ է ձեզ մնացել։ Այսինքն կարևորը որ հանրության պահանջ ձևակերպի։ Սա է անշուշտ, իհարկե մենք ուզում ենք ուժեղացնել Հայաստանի Հանրապետության քաղաքական իշխանության, որի հետ ես ունեմ բավական անձամբ եւ որպես կազմակերպություն լուրջ խնդիր, բայց առանց այս պատեթոթիրը իշխանությունը հասարակությունը ապետ խաղնա։ Որտե՞ս առողջությունը ամբողջ բոլորի զիրականի դատարան ամբողջացի։ Եվ ես ես ակտիվիստ ավականի որպես երրորդ քաղաքի հանրապետության երրորդ քաղաքական ոչ հարա ապտապել։ Այսինքն հասարակ է ասում գորավի կապը։ Ուղերձը դա ուղերձը։ Դա այն պաշտպանական դիշկորոշումը, որի նպատակը իրավական պահանջն է։ Արդեն գլխավոր դատախազը Հայաստանն է։ Այդ ձևակերպումից կարելի է, որ նա պետք է փոխանցվի, ճիշտ է, պետք է փոխանցվի Հայաստանի իրավական պահանջին։ Հիմա գլխավոր դատախազի դիշկով է ասում, որ հիմա հետաքննություն է գնում, հետաքննությունից հետո մի գծեր արդեն տրվում է։ Պարոն Հարաբաբյան,
çağırmıştır. Diyarşık dini, yete, ansıca, tırışma. Megal ilavapa mani cetakasamda yemek kırışına bir katılır. Kırkırısı ve asıl o bezi ansin kene. Ama ben kendine çağırmıştım ben çağırmıştım. İyi de benim adım saşak, saşak bazı zamanlarımız söyledi. Mahvedenin bazı zamanlarımız. Zaten zaynı amenayni başı zamanı istiyamam. Նախագիծ ներկայացված, որ նորմալիզացված են ավական անդամները, այնպես որ այսօր մենք Lan şuna rakamı